2022 թվականի հոկտեմբերի 18-ին գործունեության տասնամյակն է նշում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, Վաչե և Թամար Մանուկյան Մատենադարանը։ Սա երկրի խոշոր պահոցներից է, այստեղ է պահվում հայագիտական և աստվածաբանական շուրջ 80,000 միավոր գրականություն, գրքեր և ձեռագրեր։ 2003 թվականին դրանց թիվը մոտավորապես 5,000 էր։ Մատենադարանի բազմահարուստ ֆոնդի հիմքում դեռևս Վազգեն առաջին երջանկահիշատակ կաթողիկոսի գահակալության շրջանում Մայրաթոր Սուրբ Էջմիածնում կազմավորված գրադարանն է, Գարեգին առաջին Երանաշնոր Հայրապետի անձնական գրադարանային ֆոնդը, Հայաստանի Աստվածաշնչային ընկերության նվիրաբերած օտարալեզու բացառիկ կրոնագիտական գրականությունը։ Այս տասնամյակի հանդեսությունը շատ ավելի մեծ խորհուրդ ունի և հասնում է մինչև 402-406 թիվը մեր գրերի գյուտի շրջանը, երբ ստեղծվեց Սուրբ Էջմիածնում ստեղծվեց առաջին հայ ձեռագրային կենտրոնը, առաջին հայ դպրատունը և երկրորդ խորհրդանշական իրողությունը եղավ սրանից 250 տարի առաջ, երբ որ Հայաստանի տարածքում ստեղծվեց առաջին տպագրատունը, այսինքն առաջին տպարանը և պաստորեն այս գրատունը ուղիղ ձևով կապվում է այդ ավանդների շարունակությունը։ Մատենադարան, որպես այդպիսին, հենց Մայրաթոր Սուրբ Էջմիածնում է ստեղծվել, վաղ միջնադարում, և ապա այդ ձեռագրական արվեստի նմուշների հիման վրա մեծացել է, տարածվել է մամուլից, հրատարակություններից մենք բազմաթիվ վկայություններ ունենք, թե ինչպես Մայրաթորը իր հրատարակություններից արդեն 1771-72-ից սկսած, ինչպես է անհատույց հայրաբար տրամադրում գավառների, դպրոցներին, ուսումնարաններին, ճեմարաններին, որպես ուսումնական և ուժանդակ գրականություն։ Միշտ դրա անհրաժեշտությունը եղել է, որ Մայրաթորում լինի համապատասխան կառույց, շենք իր տեսքով, որը կծառայի Մատենադարանի, գրադարանին, որոնք 20 թվականին վերացվեցին։ Այս շինությունը, այս կառույցը, այս Մատենադարանը կա, գործում է և ներդրում պիտի ունենա մեր մշակութի մեջ ընդհանրապես, իսկ կրոնագիտության, գրականության, պրոպագանդման բնագավառում մասնավորապես։ 1920-ական թվականների սկզբներին Հայաստանի խորհրդայնացման առաջին իսկ տարիներին Մայրաթորից վերցվեց կամ բռնագրավվեց գրադարանի մեծ մասը, այն տրվեց տարբեր գիտական և կրթական հիմնարկների։ Սակայն գրահավաքչությունն այստեղ կանգ չառավ։ 90 տարի անց Մայրաթորում գրադարանային մշակույթը կրկին վերածնվեց։ Նորաբաց Մատենադարանում մեկտեղվեցին Մայրաթորի տարբեր գրադարանների, մինչև 1930 թվականը հրատարակված բոլոր գրքերը։ Այսօր Հայաստանում հենց այստեղ են հավաքված Աստվածաշնչի գրեթե բոլոր հրատարակությունները։ Յուրահատկությունը այն է, որ գրադարանը նեղ մասնագիտական է։ Այստեղ հավաքված գրականության հիմնական մասը հայերեն և օտարալեզու վերաբերում են կրոնին։ Բնականաբար դրանց մեջ ծանրակշիր տեղը հատկացնելով հայ առաքելական եկեղեցու պատմությանը, դավանանքին և աստվածաբանության։ Եվ այս առումով մեր ընթերցողներն էլ ունեն յուրահատուկ կարգավիճակ, այսինքն մեր հասցեատերը, մեր ընթերցողը առաջին հերթին հոգևորականն է, ճեմարանականը, որը իր գործունեության, գիտական գործունեության և իր քարոշչական և իր կրթական գործունեության ընթացքում անպայման պիտի մեր գրադարանից օգտվի։ Էջմիածնական Մատենադարանի համար կարևորագույն փուլն սկսվում է 2007 թվականի օգոստոսի 25-ին, այդ օրը Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոս նորնեց Մայրաթորի տարածքում տեղադրված հիշատակման քարը, որտեղ էլ հետագայում կառուցվեց Մայրավանքի նորագույն ուշուքեղ կառույցը։ Հիմնարկեքի արարողությունը կատարվել է 2009 թվականի սեպտեմբերին, իսկ բացման հանդիսավոր արարողությունը տեղի է ունեցել 2012 թվականի հոկտեմբերի 18-ին, ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ։ Արարողությանը ներկա էին Մատենադարանի բարերարներ, Տեր և Տիկին, Վաչե և Թամար Մանուկյանները, բազմաթիվ գիտնականներ, պաշտոնյաներ և հյուրեր։ Ոչ միայն գրքերի հանգրվանը Սուրբ Էջմիածին, այլ նաև բոլոր վանական
կառույցները առաջնորդին Սուրբեջ Միածինը նաև գիրք արարող են եւ առանց գրքի հնարավոր չէ իրականացնել այն ժողովրդանվեր գործունեությունը, որ իրականացնում է հայ հրակալական եկեղեցին։ Նաև պետք է ասել մասնագիտական առումով, որ սա եզակի հաստատություն է, որովհետև ինչպես գիտեք, այսօր մենք մեծ խնդիր ունենք դրսում լույս տեսած հրատարակությունները բերելու, փոխադրության գնելու ամենատարբեր առումներով եւ շնորհիվ այս գրատան, որտեղ հավաքված են Վեհապար հայրապետին նվեր տրված գրքեր, մեր դրսի հոգեվորականների եւ էլի բերված եզակի հրատարակություններ կան այսօր, եզակի ասելով Հայաստանում չգտնվող եւ այս գրատունը մեծ առաքելություն ունի անկամ իջ գիտակարգային առումով, թե աստվածաբանության, թե պատմագիտության, թե գրականագիտության, արվեստաբանության։ Շենքային նոր պայմանները տեխնիկական բոլոր անհրաժեշտ միջոցներով զինված լինելը հնարավորություն են տալիս ինչպես հայ, այնպես էլ այլազգի գիտնականներին, հոգևորականներին ու պարզապես ընթերցասեր հանրությանը իրենց ուսումնասիրություններն ու աշխատանքները կատարելու ու օգտվելու Մայրաթոռի Մատենադարանի հարուստ ժառանգությունից, ինչպես նաև կապ հաստատելու այլ մատենադարանների, գրադարանների, գրապահոցների եւ թանգարանների հետ։ Թեև շատ գրքեր կարող ենք ձեռք բերել կամ հասանելի են համացանցի միջոցով, այնուամենայնիվ կան գրքեր, որոնք գտնվում են հեղինակային իրավունքի շրջանում եւ այս առումով հասանելի չեն համացանցից։ Մեր գրադարանը ստեղծում է հնարավորություն բոլոր ընթերցողների համար։ Թղթաբանությունը ի տարբերություն շատ գրադարանների պարզեցված է։ Ընթերցողների համար լայն հնարավորություններ է ստեղծված օգտվելու գրքից եւ տարբեր ձևաչափերով։ Կային գրքերը, որոնք ընթերցողը պատվիրել է եւ դրանք ֆիզիկապես առկա չեն եղել մեր գրադարանում, մեր Մատենադանի իր 10-ամյա գործունեության ընթացքում կարողացել է իր գործընկերների հետ ստեղծել լավ հարաբերություններ եւ նրանցից ենք խնդրել ստացել կամ գրքի տպագիր օրինակ կամ թվային օրինակ։ Կայուն ապագայի համար գրադարանների ունեցած դերակատարությունը անչափ կարեւոր է եւ այս աշխատանքների մեջ մենք համագործակցում ենք, գործընկերներ ենք, անդավաճան գործընկերներ ենք։ Մայրաթոռ Սուրբեջ Միածնի Վաչե եւ Թամար Մանուկյան Մատենադարանը մեր գիտամշակութային կյանքում մեծ դեր ունեցող օջախներից է։ Այստեղ անցկացվում են գիտաժողովներ, հանդիպումներ, գրքին վերաբերող միջոցառումներ, ցուցահանդեսներ։ Եթե չունենք գրադարաններ, չունենք ոչ անցյալ, ոչ ապագա, ոչ էլ ներկա, այս առումով գիրքը կարևոր տեղ պիտի զբաղեցնի մարդու կյանքում, առավել ևս հոգևորականի եւ եկեղեցու կյանքում։ Այս առումով մենք ունենք այդ գիտակցումը, որ գիրքը առաստված արհայրենին ունեցած մեր սիրո ու հավատարմության դրսևորումների նյութականացված խտացված տարբերակն է։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։